հեռախոսումդ պարոլ կա դրած։ 4 թիվ էր թե 6 թիվ էր։ 6։ Պարոլ գրելու հատվածը կմտնես։ Ինչ որ մեկին երբևէ ասել ես պարոլդ։ Հատկապես ես կարամ ինչ որ ձևին։ Մենակ աղբերդ գիտի։ Ինչքանով է հավանական, որ աղբերդ ինձ կասեր։ Էլի 0%։ Էլի 0%։ Նայ, ուզում եմ մտածես քո պարոլի առաջի թվի մասին։ Մտածեցի։ Ինձ նայ։ Մտքում ասա քո։ Մտքում հիմա ասում ես 0, 0-ի առաջի թիվը։ Ահա։ Մտածի երկրորդ թվի մասին։ Մատը ասի։ Այս առաջինը պարզեցինք, որ 0 է, մատը սենց կպահես։ Հիմա թվերով տանում եմ, մտածի երկրորդ թվի մասին, բայց ոչ քեզ չմատնես։ Էլի 0 է։ Երկու անգամ ես սխալ, կարող է երրորդն էլ ա 0։ Մի անգամից ոնց ա մարմինը իրան ասում, 3 հատ 0, մտածի չորրորդ թվի մասին։ Այս անգամ ուզում եմ չորրորդ, հիշում ես, չէ, չորրորդ թիվը։ Չորրորդ թվի մասին մտածի, բարձրաձայն թվերը ասա, բայց փորձի քեզ չմատնես։ Լուբոյ թիվ ասեմ։ Չէ, հերթով թվերը բարձրաձայն։ 1 2 3։ 0-ն չես ուզում ասես, հաջորդն էլ ա 0։ Արի, սա 0-ն չէ, բայց արի 1 2, ես քեզնից չեմ հավատում, որ սա 0 լինի։ Հինգերորդ թվի մասին մտածի։ Մտքում ասա։ Այս անգամ 9-ից մինչև 0 արի հաշվի։ 9 8 7 6 5 4 3 2 1 0։ Մեկից հետո զգացիք ոնց արանքային ստոպ տվեց, էլի 0 է։ 5 հատ 0, 1 2 3 4։ Ետ վերջին 0 չէ, բայց։ Ահ, լավ։ Փորձի քեզ չմատնես, մտովի ասա այդ թիվը։ Մի հատ էս 0-ից մինչև 9 կհաշվես։ 1 2 3 4 5 6 7 8 9։ Զգացիք ոնց ա շեշտել։ Այս սենց պարոլդ բացենք։ Իլյուզիոնիստը, տոմսերն արդեն վաճառքում են։